Մի օր պես հասկացա, որ այդ ամբողջ պատմությունը սկսվեց դրանից։ Ալիլ, ինքեց ասմերեն 7000 դոլարը տանք ավտո առնենք, դնենք տաքսու տակ, ես ասմեմ չէ հասկացակակ, ուրեմ ավտոնա կարևոր թե իմ օպերացիան, պլաստիկ։ Ու? Ու վարկը ձևակերպվեց մի օրում, օպերացիան արեցին 7 հոգով, ու գագը կժվեց, ու հեռացավ իմ կյանքից։ Քեզ մի բան կասեմ, ինքը կորցրեց։ Լիլ, ես կօգնության կարիք ունեմ, որովհետև այդ վարկը մնացել է իմ վզին։ Շնաց, երևի դիզս էլ օպերացիա անեմ, հա՞։ Բարև ձեզ, բարև ձեզ, բարև Լիլ։ Ուրիշների հետ էր նա ընտրում, ուրիշների սերն էր նա խնդրում, գիշերին էր տուն գալիս, ու իրեն մերել էր նախնչում։ Այս մասատ տղամարդիկ անտանալի էր, անտանալի էր, անտանալի համար էր, ու կովիտ ու մեր ամտար գինչը կաշովիս։ Եկ ես լկել էր այսօր ընկեր էր, դու չգիտես, չգիտես հոնքեր էր, տարվեր վարվար ու էր կոնքեր էր, ու նրան էլ մի հիշի։ Եկ ես լկել էր բոլ Ich sah was, da ist doch bei der Spitale.